Հարց համար 32-ը Շիրակի մարզի Գյումրի քաղաքում ազատ տնտեսական գոտի ստեղծելու Եվրասիական լոգիստիկ պարկ ազատ տնտեսական գոտի սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանն ազատ տնտեսական գոտու կազմակերպից ճանաչելու, ինչպես նաև ազատ տնտեսական գոտու գործունեության վերաբերյալ կազմակերպչի կողմից ներկայացվող հաշվետվության ձևեր հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծ զեկուցող Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Եվրասիական լոգիստիկ պարկ ազատ տնտեսական գոտի սահմանափակ պատասխանատվության ընկերության կողմից Շիրակի մարզի Գյումրի քաղաքում ազատ տնտեսական գոտի ստեղծելու մասնավոր նախաձեռնությունը նպատակ ունի ներգրավել օտարերկրյա ուղղակի ներդրումներ, բարձրացնել ներդրումային գրավչությունը տարածաշրջանի, ստեղծել աշխատատեղեր և խթանել կայուն զարգացմանը։ Նշված ազատ տնտեսական գոտին նախատեսում է դառնալ էլեկտրոնային առևտրի, լոգիստիկ ծառայությունների և տեխնոլոգիաների կարևոր հանգույց, նպաստել Շիրակի մարզի տնտեսական իրավիճակի զարգացմանը, ձևավորել կայուն զարգացման հիմքեր։ Ազատ տնտեսական գոտին, որը տեղակայված է լինելու Շիրակի միջազգային օդանավակայանի հարևանությամբ, հանդիսանալու է լոգիստիկայի և մշակման հիբրիդ ազատ տնտեսական գոտի, որի նպատակն է լինելու սպասարկել էլեկտրոնային առևտրի, լոգիստիկ պահեսները և արտահանման ուղված արտադրական գործընթացները։ Ընկերությունը նախատեսում է 10-12 տարվա ընթացքում կառուցել 319 հեկտար մակերեսով ազատ տնտեսական գոտի, կնքել է արդեն իսկ փոխմբռնման հուշագիր Գյումրու քաղաքապետարանի հետ ազատ տնտեսական գոտու համար հողատարածք հատկացնելու վերաբերյալ։ Համապատասխան որոշում ընդունելուց հետո ընկերությունը երկարաժամկետ վարձակալության պայմանագիր է կնքելու քաղաքապետարանի հետ, հետագայում այդ հողամասերը գնելու իրավունք նախատեսելով։ Նախատեսվում է ազատ տնտեսական գոտու ամբողջական գործարկումն իրականացնել 5 փուլերով։ Առաջին փուլը կգործարկվի 30 հեկտար տարածքի վրա, վերջին փուլի գործարկումը նախատեսվում է իրականացնել ոչ ուշ, քան ազատ տնտեսական գոտու կազմակերպից ճանաչելուց 12 տարիների ընթացքում։ Այս ազատ տնտեսական գոտու իրագործմամբ, եթե երբ որ մենք ունենանք 319 հեկտար մակերեսով ամբողջությամբ իրացված գործունեություն, նախատեսվում է, որ այնտեղ աշխատանք կունենան շուրջ 13,000 աշխատակիցներ, համապատասխանաբար առաջին փուլում, երբ որ 30 հեկտարի շահագործումը պետք է իրագործվի, աշխատակիցների, ուղիղ աշխատակիցների քանակը կարող է կազմել մինչև 3,000, նաև մինչև 2020 թվականը այստեղ արդեն կազմակերպիչը իր գործունեությունը նախատեսելով և սկսելով 32 աշխատակից կունենա և մինչև 2029 թվականը այդ կազմակերպչի աշխատակիցների քանակը կհասնի 228-ի։ Ըստ էության 4 տեսակ գաղափարը հետևյալն է, պարոն վարչապետ։ Սա մի փորձառություն ունեցող կազմակերպություն է նման ազատ տնտեսական գոտիներ կազմակերպելու, ունի այդպիսի տարածքներում համագործակցության փորձաշխարում հեղինակություն ունեցող կազմակերպությունների 4 ոլորտներում է նախատեսում։ Արդեն նշեցի, որ հիմնական ոլորտը պետք է լինի տեսակավորման գործունեությունը, հաշվի առնելով Շիրակի օդանավակայանի առկայությունը այդ տարածաշրջանում, այսինքն այնպիսի միջազգային էլեկտրոնային հարթակներում միջազգային առևտուր իրականացնող կազմակերպություններ, որոնք հեռացված են մեր հարևան շուկաներից, կարող են նախընտրել որպես շահագործող գրանցվել այս ազատ տնտեսական գոտում, ստեղծել իրենց պահեսները, ըստ էության ապրանքների որոշակի քանակ պահել այդ պահեսներում և Ռուսաստանի Դաշնությունում պատվերներ ունենալու դեպքում առաքումները կատարել ոչ թե 2-3 օրվա ընթացքում, ինչպես այսօր են կատարում, այլ 2-3 ժամվա ընթացքում, այդպես է իրենց առաջիկա պլանը, հատկապես մոտ սահմանային շրջաններում։ Երկրորդ ուղղությունը, որ նախատեսում են, դրանք հավաքման ըստ էության արտադրություններն են, որպես օրինակ կազմակերպչի հետ մեր ունեցած բանավոր քննարկումներում բերվում է դեղամիջոցների փաթեթավորման գործունեությունը որպես այդպիսին, նշելով այն առավելությունները, որ ունեն այդպիսի փաթեթավորման արտադրությունները այդպիսի ազատ տնտեսական գոտու տարածքներում։ Այսօր, երբ որ փոխադրում է իրականացում արդեն վերջնականապես փաթեթավորված դեղամիջոցների, հիմնական ծավալը դեղամիջոցի քաշը չէ։ Եվ երբ որ իրենք արտադրողներից մոտեցնում են նման ազատ տնտեսական գոտում տեղակայված շահագործողները իրենց փաթեթավորման կետերը սպառման շուկաներին, ըստ էության խնայում են լոգիստիկայի մեջ։ Երրորդ ուղղությունը նման տրամաբանությամբ նույնպես վերաբերվելու է որոշակի սարքերի հավաքմանը, որոնց դետալների տեղափոխումը նույնիսկ լոգիստիկ տեսանկյունից շատ ավելի էֆեկտիվ է, քան
արդեն հավաքված սարքը, որովհետև հավաքված սարքը իր ծավալային պարամետրերի պատճառով շատ հաճախ ունենում է ավելի ծախսատարություն, եւ չորրորդ ուղղությունը, որ իրենք նշում են, ոչ սննդային գյուղատնտեսությունն է, հաշվի առնելով, որ Հայաստանում իրենց գնահատմամբ կան դրանց զարգացման որոշակի պոտենցիալ, մտածում են, որ երբ որ այսպիսի լոգիստիկ կենտրոն լինի, դրանց շուրջ կարող են ձևավորվել որոշակի գյուղատնտեսական գործունեության զբաղվող սուբյեկտներ, որոնք կարող են արտադրել գյուղատնտեսական արտադրանք նախատեսված դեղագործության եւ պարֆումերիայի բնագավառում գործող սուբյեկտների համար, իրենք դրա հեռանկարը նույնպես իրատեսական են համարում։ Հեշտում են, որ այս իրավունքը ստանալուց հետո է միայն, որ կարող են սկսել բանակցությունները շահագործողների հետ, և այդ բանակցությունները և ջանք են պահանջում և ժամանակ կատարեն, համբերությունը պետք լինել ունենալ, որ մենք կարողանանք հասկանալ, թե ինչպիսի հաջողություն կարող է արձանագրել այս կազմակերպությունը բանակցությունների արդյունքում առաջիկա տեսանելի ժամանակահատվածում։ Շատ հստակ է, որ մենք որպես կառավարություն այս իրավունքը վերապահելով ոչ մի լրացուցիչ պարտավորություն չենք ստանձնում, և հստակ է, որ եթե որոշակի ժամանակահատվածում 2-3 տարում այդ բանակցությունները չբերեն, մենք կարծում ենք, որ կբերեն, բայց հանկարծ եթե չբերեն ցանկալի արդյունքների, ապա ըստ էության ավարտը որևէ մեկի մոտ պարտավորություն չի առաջացնելու, այսինքն բաժանումը տեղի ունենալու շատ խաղաղ։ Սա սկզբունքային համաձայնություն է, որ մենք ձեռք ենք բերել կազմակերպության հետ, այսպիսով հնարավորություն ենք առաջարկում տալ, որ սկսի բանակցությունները պոտենցիալ շահագործողների հետ, հուսով ենք, որ մենք առաջիկա տարիներին այս նախաձեռնության հաջողությունները կարձանագրենք։ Շատ լավ։ Այսինքն խոսքս նրա մասին է, որ մենք հնարավորությունը տալիս ենք, բայց հնարավոր պոտենցիալ անհաջողության դեպքում նաև հետևանքներ չեն ունենում և բարդություններ չեն առաջանում։ Միանշանակ այդպես է, պարոն վարչապետ, և դա հստակ կամրագրվի նաև պայմանագրով, մենք և կազմակերպիչը և մենք հուսով ենք, որ իր ջանքերը արդյունավետ են լինելու, որովհետև եթե մենք ոչինչ չենք կործնում, այլ բացում ենք հնարավորություն, ապա նա մասնավոր ներդրումներ է կատարում, սկսած այս իրավունք ունենալու պահից, որովհետև պետք է ժամանակատար և ծախսատար գործընթացների մեջ մտնի, որպեսզի շահագործողներին բերի այդտեղ։ Աշխարհում այսօր մրցակցություն է շահագործողների հետ հարաբերությունների համար, մենք պետք է դա լավ պատկերացնենք, և պետք է հետագայում էլ նաև պատրաստ լինենք ըստ ամենայնի աջակցել, որ այդ գործընթացները հաջողությամբ ավարտվեն։ Շատ լավ, խնդրեմ հարցեր, խնդրեմ պարոն Գրիգորյան։ Պարոն Խաչատրյան, միայն մի հարց, որ պայմանավորվածություն ձեռք բերեցինք կոմիտեի ընթացքում, որ հողի հետ կապված հարաբերությունները պետք է կապել այս պրոյեկտի հետ։ Այդ ուզում եմ հասկանալ, որտեղ արտացոլում ստացավ այդ պայմանավորվածությունը, կամ թե համայնքի հետ պետք է, որովհետև նեց իրավիճակ չլինի, որ հողը վարձակալվի կամ անհատույց օգտագործմամբ վերցվի, հետո պրոյեկտը չկայանա, ու տենց մնա վարձակալված անհասկանալի պայմաններով։ Մենք կաշխատենք համայնքի ղեկավարության հետ, որ այդ պայմանականությունները իրենց հայելային արտացոլումը ունենան նաև արձակալության պայմանագրում, պարոն Փոփոխչապետ, շնորհակալ եմ։ Այդ փուլին դեռ չենք հասել, այսինքն դա հաջորդող փուլն է։ Շատ լավ, այլ հարցեր, խնդրեմ պարոն Վերմիշյան։ Կներեք, պարոն Խաչատրյան, իսկ ինչ քանակի հողի, հողատարածքի մասին է խոսքը։ Բոլոր 12 տարիների ընթացքում 320 հեկտար, առաջին փուլում 30։ Իմ կարծիքով դա շատ մեծ տարածք է, և շատ հզոր երկրներ իրենց թույլ չեն տալիս 200 հեկտարից ավել ֆրիզոն ունենալ, դա ուղղակի տնտեսության քայքայման է բերում անմիջական։ Խնդրում եմ հաշվի առնել այդ փաստը, այդտեղ 10-15 հեկտար լրիվ բավարար այդ գործունեությունը կազմակերպելու համար, իմ կարծիքով։ Տրամաբանությունը հետևյալն է, պարոն Վերմիշյան, երբ որ մենք ունենանք առաջին փուլը, փուլային է լինելու, նաև հողերի նկատմամբ իրավունքներն են փուլային եղանակով անցնելու նշված կազմակերպության տիրապետությանը, և մենք երբ որ տեսնենք, որ մենք ռիսկերի ենք հանդիպում, այսինքն հասնենք այնպիսի մի ծավալի, որ կարող է վտանգ ներկայացնել հետագա զուգահեռ իրականացող գործունեությունների համար հանրապետության տարածքում, իհարկե հաշվի կառնենք այդ մտահոգությունը, մենք դեռ ժամանակ ունենք այդ հարցը քննարկելու համար։ Շատ լավ, այլ հարցեր, համեցեք բանք։ Դեպքում պարոն Խաչատրյան, մի բան էլ ֆիքսենք, հիմա մեր իրականության մեջ հանկարծ տեղի չունենա հետևյալը, որ մենք այդ 30 հեկտարով գնանք ընդլայնման հնարավորությամբ, դա նշանակում է մեղրի նման մի բան տեղի կունենա, կողքերը անպայման կսեփականաշնորվի ու պրոյեկտը կտապալու, երևի համայնքին խնդրենք
որ դա էլ հաշվի առնի, այսինքն թողային հարաբերությունները համահունչ լինի այս պայմանավորվածությունների հետ, որոնք շատ լավն են իմ կարծիքով, բայց հողի պատճառով կարող է ինչ որ հիմա ունենք Մեղրի ազատ տնտեսական գոտում չկրկնվի Գյումրիում էլ։ Շատ բարի, պարոն Գրիգորյան, անպայման դա նույնպես հաշվի կառնենք առաջիկա։ Շատ լավ, դրվում է քվեարկության հարցը, հարգելի գործընկերներ, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։